Fortuna Marzaini եթեմ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ բարևձեզ։ Երկրաշարժ Վրաստանի տարածքում, որը 3-5 բալուրջ գնությամբ զգացվել է նաև մեր հանրապետությունում։ Առավել ուժեղ երկրաշարժ զգացել են Տաշիրում, Ալավերդիում, Ստեփանավանում, Մարս կենտրոն Վանաձորում, Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Հուլիսի 12-ին ժամը 14:14-ին երկրաշարժը գրանցվել Հայաստան-Վրաստան սահմանային գոտում։ Էպիկենտրոնը գտնվել է Վրաստանի տարածքում, երկրաշարժն այնքան ուժեղ է եղել, որ զգացվել է նաև Տաշիրում, Ստեփանավանում, Վանաձորում, Ալավերդիում և Հարակից համայնքներում։ Էպիկենտրոնը գտնվում է 10 կիլոմետր խորության վրա Վրաստանի Դնամիս համայնքում։ Երկրաշարժի ուժգնությունը էպիկենտրոնում եղել է 6 բար 4.7 մագնիտուտով։ Աշտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է երկրաշարժ Վրաստան-Հայաստան սահմանային գոտու Բավրագյուղից 13 կիլոմետր դեպի հյուսիս-արևելք Դմանիսի մունիցիպալիտետի վարչական տարածքում։ Ըստ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկությունների, երկրաշարժի հետևանքով ավերածություններ չեն եղել։ Ըստ պաշտոնական տեղեկատվության նշեմ, որ ավիրածությունների և զոհերի տուժածների վերաբերյալ տվյալներ չկան, ուսանք այդպիսիք չեն եղել։ Երկրաշարժի ուժգնությունը Տաշիրում, Ստեփանավանում և Ալավերդիում եղել է 5 բալ, Վանաձորում և Գյումրիում 4, իսկ Երևանում և Հարակից համայնքներում 3 բալ։ Բնակիչները նման ուժգնության երկրաշարժ 88-ից մինչ օրս չեն հիշում։ Շատ արա, տայիներ առաջ չեմ հիշում։ Տաննեի շատ ուժեղ խփեց, ես եմ վախեցա վրազիճաներքի։ Ուժեղ թափտվեց, լուսը շարժվեց։ Ես տանը չեմ եղել, բայց կինս ասավ, զգացինք 3-4 բալ։ Որ տանն էլ էի, ես այն ժամանակվանից այի մոտ ստրեսը, 5-րդ հարկում եմ ապրում, լավա, որ տանը չեմ եղել։ Բնակվում եմ 5-րդ հարկում, շատ լավ հզոր թափ տվեց, ահագին ժամանակ էր, լուսամփոփվել գնում գալիս էր։ Ես էլ վազեցի, դռան տակ քնեցի ու նայեմ է, թե ոնց է շարժվում։ Իսկ վերջին անգամ քիչեք նման տիպի ուժգնության երկաշարժ եք երևի չէ։ Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի 911 օպերատոր Ասկրի Կորմասյանը նշեց, որ երկրաշարժից հետո ստացել են հարյուրավոր զանգեր։ Բնակիչներին հիմնականում հետաքրքրում էր, արդյոք երկրաշարժը կրկնվելու է, թե ոչ։ Երկրաշարժի վերաբերյալ առաջին ահազանգը գրանցվել է արդեն իսկ ժամը 14:15-ին, որին հաջորդել են բազում ահազանգեր արդեն մարզի տարբեր հատվածներից և գյուղերից։ Բնակչության մոտ դիտարկվում էր որոշակի խուճապ, տրվել է համապատասխան խորհրդատվություն խուճապից և դրա հետևանքներից խուսափելու համար։ Հնարավոր չէ կանխատեսել, արդյոք կլինի երկրաշարժ, թե ոչ, փրկարական վարչությունից հորդորում են պահպանել երկրաշարժի ժամանակ անվտանգության կանոնները, ճիշտ կահավորել բնակարանը, իսկ երկրաշարժի դեպքում խուճապի չմատնվել և արագ լքել բնակարանները։ Նման դեպքերում խորհուրդ կտան քաղաքացիներին խուճապի չմատնվել և գործել ըստ համապատասխան ցուցումների, այսինքն հնարավորինս դուրս գալ բնակարանից, եթե բնակարանը գտնվում է առաջին երկրորդ հարկի բարձրության վրա միջակայքում, և մյուս դեպքերում արդեն թաքնվել բնակարանի որմնախորշերում, գլխին պահել գիրք և բոլոր նման ցուցումներին ուշադրություն հատկացնել։ Վաչե Մատինյան, Համլայ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը, հիմա տեսանյութ նախորեին եղանակի հասցրած վնասների մասին։ Շահումյան համայնքում սկսել են վերականգնողական աշխատանքները, սակայն գլոբալ առումով դա առանց կառավարության աջակցության հնարավոր չէ։ Եղանակը ակնկալները մատուցել նաև Լոռու մարզում։ Ծաղկաշատ համայնքում կարկտահարության հետևանքով 80%-ով վնասվել են տնամերձայգիները, Լեռնավան համայնքում կարկուտը մոտ 50%-ով վնասել է ցանկատարածությունները, Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհը քարաթափման հետևանքով մի քանի ժամ դժվարանցանելի է եղել, Վանաձորի Լենինգրադյան ավանի տնակներն էլ նորից ջրով են լցվել։ Իրավիճակը սակայն առավել լուրջ է եղել Շահումյան համայնքում, գետի վարարման և սողանքավտանգ գոտիների ակտիվացման հետևանքով մի քանի տուն փլուզման եզրին են հայտնվել, փլվել են անասնակոմեր, ջրի տակ են անցել տնամերձագիները։ Վնասվել է կարտոֆիլը մի 40-50% չափով, հացահատիկային կուլտուրաները նույնպես մի 50%-ով, բանջարաբոստանային կուլտուրաներ, այնտեղ ծաղկա, կաղամբ, վարունգ, լոլիկ,
ինչ-որ չափով մարդիկ այդ ամեն ինչից ունեցել են ու վնասները մոտավորապես 40-50, 60 մինչև տոկոս նա կուլտուրաներ։ Տուրելը համայնքի բոլոր ցանկատարածությունները, պտկատու այգիների և բանջարաբոստանային, ինչ որ ունեցել ենք դա։ Գյուղամիջյան ճանապարհների մեջ անանցանելի տեղեր է ստեղծվել և Ալավերդի Ծաղկաշատ ճանապարհահատվածում եղել են անանցանելի տեղեր բացել ենք, էլի այսօր վնասի չափը դա կարա մասնագետն ասի, ասենք խոտնձի, ասենք 30-40%, որը արդեն չի հանձվի, իսկ կարտոշկա կանտեղ լոբի կա, վարունգ պամիդոր են ցանել, ասենք դա կարելի ասել 80% արդեն բան այդ երկար կտահարվել է։ Հունից դուրս եկած Տանձուտի կարբի վտակը առավել վտանգավոր է համայնքի ամառանոցային թաղամասի համար։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը Շահումյանի համայնքապետարանին հորդորել է հետևել, որ ամառանոցներում մարդիկ չգիշերեն։ Նյութական վնասներից խուսափել սակայն չի հաջողվել։ Յուրիկ Դավթյան առավոտյան արթնացել է ու անասնագոմը չի գտել։ Հարակից հողամասերը ևս ջրի տակ են անցել, վտանգի տակ է նաև տունը։ Եթե անձրևները չդադարեն, այն ևս հողին կհավասարվի։ Գետը վարարելով քշելա իմ անասնագոմի կես մասը, պտղատու այգի և ծանքս, կարտոլի ծանքս, ծանքսի կեսը ողող էլ տարելա գոմի հետ միասին։ Լոռու մարզային փրկարական վարչության մի խումբ աշխատակիցները Շահումյանը չեն լքում, բնակիչներն այսպես հանգիստ են ասում են, սակայն սողանքի դեմ ոչինչ անել չեն կարող։ Առաջացել է սողանքը վտանգ գոտի գետի ջրերը երկու անասնագում են մասնակի քշել, համայնքային հանձնաժողովների կողմից կատարվում է համապատասխան ուսումնասիրություններ կատարելուց հետո կտրվի համապատասխան ընթացք։ Շամյանում վերջին օրերին երկու ամառանոց և 6 անասնագոմ է փլուզվել, շարքից դուրս են եկել միջհամայնքային ճանապարհները, ջրի տակի անցել տնամերձ ցանքատարածությունների 50%-ը, վերականգնման աշխատանքները համայնքում սկսված են, նախ եղած միջոցներով փորձում են ճանապարհներն անցանելի դարձնել, որպեսզի գոնե շտապօգնության ու փրկարների մեքենաները կարողանան համայնք մտնել։ Վնասի ընդհանուր չափը պարզել, ստեղծված հանձնաժողովին դեռ չի հաջողվել, համայնքում պետական աջակցության են սպասում։ Տարբեր գեղատեսչություններից, մարզպետարանից և տարբեր նախարարություններից եկան տեղում ուսումնասիրեցին, տեսան վնասները, տվեցին իրենց գնահատականները, առայժմ սպասում ենք, թե ինչ օգնություն կլինի համայնքին, որպեսի վերականգնվի ամբողջ այդ ճանապարհահատվածները։ Հաշվի առնելով տեղումների հավանականությունը, փրկարարները հորդորում են առավել ձգոն լինել։ Բաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Շահումյան։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել քարորյա պատերազմում զոհված զինվորներին։ Բաչե Մատինյանի ռեպորտաժը Կարեն Դավթյանի մասին է։ Որտեղ աշխատելը շատ նվիրված է եղել իր գործին, այսպես են նկարագրում ծառայության ընթացքում զոհված Կարեն Դավթյանին։ Կարենը 14 տարի է ինձ ծառայում էր հայրենիքին, լինելով անվախ ու քաջ զինվոր, ամեն անգամ ծառայության մեկնելիս Կարենն այնպիսի ոգևորությամբ էր գնում, որ ընտանիքի անդամները զարմանում էին։ Դժբախտաբար ապրիլի 6-ը նրա համար եղավ ճակատագրական։ Մարտական հերթապահություն կատարելիս հերթապահ խումբը սառնի վարիչնելիս մնացել է ձնահոսքի տակ, 8 հոգանոց խմբից չի փրկվել միայն Կարեն Դավթյանը։ Դեպքի օրը հերթափոխող պայմանագրայինների խմբին Կարենն առաջարկել է վերադառնալ ավելի անվտանգ ճանապարհով, ընկերները սակայն ընտրել են այլ ճանապարհ։ Օրեր առաջ նույն վտանգավոր ճանապարհով գնալ ցանկացող տղաներից մեկին Կարենը նախատել էր։ Մի քանի անգամ նույն փորձանքից բրծել էր, եկել էր, ասում էր, բա սենց հեղավ, նենց հեղավ, այդ ձուն եկավ, բրեզ, ես այնքան ճարպի գտնվեցի, տակից դուրս եկա, ու տղեկն էլ են ասում, ովով պտի ինքը դա չեղներ, ինքը շատ է ճարպիկ ու զգայուն եղել, ասել էր, ինչ-որ ճրճրում է ձունը, ասել էր, տղեկ եկեք են մի սարիկում, ով գնանք, տղեկն ասել են, չէ, բերեք ես սենց էլ գնանք, տղեկից մեկը կարծեմ շրջանցել է ճամփեն, ու լավ ատեղ ասել, իսկ ինքն ասել է, թե որ տղեկ գնում են, ես է գնամ, ցանկն եկել է։ Այդ դեպքից մի օր առաջ ինքում էլի մեկին փրկել է նույն տեղից ու խոսացել ավերին, ասել առաջ ամուսնացած չէիր,
գնում էի, չի մի կամուսնացած ես, կնոջդ ինչ պետի պատասխան տամ, ու այդ նույն տղեն ինձ ասում էր, բայ հիմիկ ես քեզ ինչ պատասխան տամ։ Մամ, արի գնանք մեր տուն, որ պապան գա։ Այս խոսքերն է ամենաառավոտ կրկնում Կարենի աղջնակը։ Անին 3 տարեկան է եւ ժամանակավորապես բնակվում է պապիկի տանը, ազնվազորում։ Նրա 1 տարեկան եղբայրը արգիշտին, չնայած դեռ լավ չի խոսում, բայց տասնյակ լուսանկարների մեջ արագ գտնում է հայրիկին ու սկսում համբուրել։ Իմ պապա հիսպեր, մամա, աղջիկս ասմա, իմ պապա սուրա, մամա։ Եթե տղեկը գալիս են տուն, ամեն տող մեջ իր հահորն աման գալիս, պապա պասուրա, նկարները նայմ ասմա, ես իմ պապայսյա, մամա, ես իմ պապայսյա գիտես, տղես ատքան չի մեկ-մեկ հերախոսնա վերցնում, պապա, պապա, անում ոնց որ առաջ հետը, որ խոսացել էր, նենց աղջիկս վա շատ հարցնում շատ։ Գինը Մարինե Դավթյանը պատմում է, որ ծառայության ընթացքում ամուսնու միակ երազանքը կոչում էր բարձրացումներ։ Նա ցանկանում էր դառնալ սերժանտ։ Ծառայության ընթացքում էլ կատարում էր սերժանտի պարտականությունները։ Ինքն իր մեջ մտածում էր, ինքն իր մեջ չէր ասում ոչ մի բան, ու մի օր կգար ուրախացած կասեր, «Բայ մացար, ես ինչ բան արեցի կամ ես ինչ լավ բան եղավ»։ Այս վերջի ամիսներին շատ ուզում էր սերժանտ դառնալ։ Մարինե Դավթյանը հիշում է ամեն մի մարում կինեն 4 տարվա ամուսնական կյանքից։ Այն բոլոր հիշողությունները կիսվելու անզուսպ ցանկությունը արցունքների հետ միասին կարծես խեղդում էին նրան։ Մայնեն հիշում էր վերջին անգամ ծառայության մեկնելուց առաջ Կարենը կնոջն ասել էր, որ հանգիստ լինի, ամեն ինչ լավ է լինելու։ Ես միշտ ասում եմ, մամ, մի վախ, Աստված իմ կողմն է, որ զանգում ասում եք, կար ձեր մոտելա, այս վերջի դեպքերից հետ ասում եք, կար ձեր մոտելա, այնց կրակոց բան ասում եք, ով է գժվել, այս ձնին բարձրանա այստեղ, բայց արի տես, որ հենց ձումնել իրակործն արավ։ Ծառայակից ընկերները Կարենի մասին խոսելիս նրան ներկայացնում են որպես անվախ, քաջ ու հերոս զինվոր։ Իր ընկերների համար նա կաներ ամեն բան, անգամ իր կյանքի գնով։ Նա հերոսացավ բոլորի համար, հերոս, ով օրինակ է նախ իր տղայի համար, ով հետագայում շարունակելու է հոր գործը, պաշտպանելու է հայրենիքը։ Դարձավ օրինակ զինակիցների, ընկերների ու այն տղաների, ովքեր սահմանին կանգնած պաշտպանում են հայրենի հողը, և նրանց համար, ովքեր նոր են զորակոչվելու։ Հարթավարումը շուքով նշվել է Լոռու մարզի Գյուլագարակամայքում, տոնախմբությունը իրականացվել է պետական աջակցության մշակութային միջոցառումներին ծրագրի շրջանակներում։ Մանրամասները ռեպորտաժում են։ Ցակատարությունների լավագույն օրինակները Վարդավառի տոնն է կազմում նաև։ Լոռու մարզի Գյուլագարակ համայնքի Հեքիաթ Հանգստյան գոտու տարածքում տեղի ունեցավ պետական աջակցություն մշակութային միջոցառումներին, ծրագրի շրջանակներում հայկական ավանդույթներին և ցիսակատարություններին նվիրված Վարդավառ հանդիսությունը։ Միջոցառմանը մասնակցում էին մարզի քաղաքային և գյուղական համայնքներից պարային համույթներ, թատերախմբեր, անհատ կատարողներ, երկպարերով պայծառակերպության տոնի թատերականացված մասով, որից հետո ազգագրական ժողովրդական պար երկերով հանդես եկան մասնակիցները, իսկական ազգային տոն ստեղծելով։ Պարտավորվում ենք սա անցկացնել բավականին բարձր մակարդակով, որպիսի երեխաները, որպիսի հանդիսատեսը մեկը մյուսից ձև սովորելու բան ունենա և նպաստի մեր հայապահպանությանը։ Սա նաև լավագույն է, ոչ միայն մեր հայկական սովորույթները պահպանել, փոխանցել նոր սերնդին, նաև այն կապող օղակ դարձնել մարզի տարբեր համայնքներում գործող ազգային երգն ու պարը պահպանող համույթների միջև։ Այսպիսով բոլոր լավ ու հետաքրքիր ազգային սովորություններով լեփլեցուն տոնախմբությունը համախմբել էր ոչ միայն լոռեցիներին։ Քանի որ երեխաները, մենք ինքներս, բարուսուսներս միմյանց շփվում ենք, մեկս մյուսիս ցույց ենք տալիս մեր ավանդական հայկական պարերի գեղեցիկ տեսարաններ, ինչ որ նորություններ, ցեսական, թե ազգագրական, քանի որ երեխաները նույնպես շփվում են միմյանց հետ, ստեղծվում է սերտ կապ, երբ ինչ որ մի գյուղի խմբի երեխան կարողանում է նայել և սովորել
քաղաքում բարող երեխաներից շատ-շատ նորություններ, իսկ քաղաքի երեխաներն էլ նայում են եւ այդ գյուղի խմբի երեխաներից սովորում են այն ավանդական շարժումները, որոնք իրենք երևի թե չեն կարողանում կամ չգիտեն։ Շփումը շատ մեծ նշանակություն ունի, քանի որ պահպանելով մեր ազգային ավանդական պարը, մենք այս գեղեցիկ բնության գրկում հաջողում ենք ոչ միայն մեր բնությունը, մեր երկիրը, պահպանելու մեր երկիրը, մեր ազգը, այլև զարգացնելու մեր երեխաների ճաշակը։ Ես սովորեցի մեզ քո ազգությունը, քո շփումը, քո ծանոթություն ազգի հետ, որպես հայ։ Տնական օրվա ավարտին նաև Խարույկի շուրջը հայ ազգային պարը պարվում։ Անահիտ Կարապետյան, Անդրեաս Պապանյան, Մոլորակ, Քյուլագարակ։ Այսօր Այլյանսի ներկայացուցիչները հերթական հանդիպումն են անցկացրել Մարս կենտրոնում, մանրամասները Անի Հարությունյանից։ Այսօր Շառլ Անձնավուրի Մշակույթի պալատում տեղի ունեցավ աշխատանքային հանդիպում Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության ներկայացուցիչների, աջակիցների եւ համակիրների միջև։ Այսպիսով Ալյանսը պատրաստվում է Վանաձորում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Հիշեցնենք, որ Ալյանս կուսակցությունը հանդես է եկել առաջարկությամբ, որում նախատեսում է ստեղծել ընդդիմադիր դաշինք։ Ալյանսի առաջարկած ընդդիմադիր դաշինքի առաջին համարի թեկնածուն Վանաձորի թիմ ընտրություններում Մենու Աբրուտյանն է։ Վերջինիս խոսքով իրենք ամեն բան անելու են, որպեսզի աշխատանքը տարվի բաց, թափանցիկ եւ անելի բոլորին։ Սա ընթացիկ հանդիպում է, որ կարծում եմ համանման աշխատանքային հանդիպումներ, միջև ընտրություններ բազմաթիվ կլինեն, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ Վանաձոր քաղաքի բնակիչների հետ մաքսիմալ բաց հրապարակային աշխատանք ունենանք, յուրաքանչյուր քաղաքացու դուրը գնանք եւ ներկայացնենք մեզ, մեր ծրագրերը, մեր անելիքները։ Հանդիպման ընթացքում ելույթ ունեցավ Մենու Աբրուտյանը, նա խոսեց առկա խնդիրներից եւ առաջիկա անելիքներից, բարձրացրեց մի շարք լուծում պահանջող հարցեր Ալյանսի առաջարկած ընդդիմադիր դաշինքի թեկնածուն, պատասխանեց նաեւ ներկաներին ուզող հարցերին։ Քննարկվեցին կազմակերպչական մի շարք հարցեր, աշխատանքային բնույթի նման հանդիպումներ առաջիկայում եւս նախատեսվում են։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մեր լիազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք կարող եք հետևել նաեւ եղանակային կանխատեսումներին։ Հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Լյուքս Էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում վաղը հուլիսի 13-ին սպասվում է առավելապես առանց ստեղումների եղանակ։ Միայն որոշ հատվածներում կգրանցվեն անձրևներ, քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանի բարձրացում է սպասվում 4-ից 5 աստիճանով։ Լեռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 24 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 10 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, Ստեփանևարում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, Մարսկենտրոնում գիշերը սպասվում է 13 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 16 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Այժմ տեղափոխվենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Մի քանի պտտահող է գրանցվել Ամերիկայի Միացյալ Նահանգների Մինեսոթա նահանգում, դրանցից առաջինը գրանցվել է Լիչֆիլդ քաղաքում, աղետի պատճառով վնասվել է 15-ից 20, ամբողջովին ավերվել 2 տուն։ Ավելի ուշ պտտահողն անցել է Ուոտքինսի տարածքով, որ նույնպես վնասել է մի շարք շինություններ։ Բացի այդ, 3 Մինեսոթան տուժել է ջրհեղեղից, մի քանի ժամվա ընթացքում նահանգի կենտրոնում ու արևելքում տեղացել է 254-ից 304 մմ տեղումներ։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։